2020 թվականի հունվարի 1-ից Կապանում թանկացել են հասարակական տրանսպորտի գները։ Նախկին 50 դրամի փոխարեն համար 6-8 երթուղայինները սպասարկումը կիրականացնեն 70 դրամով, իսկ համար 1-ը 100-ով։ Քաղաքացիների մի մասի համար հունվարից սպասվող թանկացումների ֆոնին ուղևարձի բարձրացումը անսպասելի էր։ Չէ՞ս կի ալնստով չեմ սրանա սրանից հետո։ Ինչո՞ւ խնդիր։ Մի աստանովկա պեն քնումը կլանստում, կլա հիմա չէ։ Ինչա 2 կոպեկ թոշակն ավելացրա, վրաս ավտոբուսները թնգիցրել են, պեսո կթնգիցրա, ինչ մինչեր թնգիցրա։ Շատ դժգոհ եք, շատ։ 20 դրամը դա 50-ից 40%-ն է, թող 10% ավելան, 15, բայց շատ արդեն 40, եթե տոկոսային հաշվում եք, շատ մեծ է։ Տալիս եմ, դեռ ինչ անեմ, ասա։ Ասա, մենակ ինձանով բան կլինի։ Ասում եմ մենակ մի ծախ ու գարուն չի լինի ջիգեր։ Դժգոհում եմ, որտեղ ուն երեխաները ամեն օր օգտվում են տրանսպորտից։ Եթե հաշվենք, որ երեխեն ամեն օր գնում են դասի, գալիս, իհարկե այդ 20 դրամը նշանակություն ունի։ Քաղաքացիների մի մասն էլ ուղևարձի բարձրացումը չի խրախուսում, բայց համակերպվում է։ Միշտ էլ օգտվում եմ, 20 դրամը խնդիր չի, ինչա որ 50-ի մոտ 20 ավելացնել, այդքան էլ մեծ բան չի։ Պահանջողները հենց այնպես չեն պահանջում, նշանակում է մտածել են, որ դա ծախսեր ունի, ավտոմեքենաները իրենց սեփականն են, թե ինչն են սարքելու, միշտ պատրաստ պահելու հնարավորությունները պետք, դե բնականաբար դրան գումարա պետք։ Չզլանանք, մենք վճարենք այնպես, ինչպես իրենք են ասում, նրանք էլ բարեհամբույր մեզ ճիշտ ժամանակին գրաֆիկից չշեղվեն, ժամանակի մեզ տեղ հասցնեն։ Այնպես չի, որ չենք օգտվի երթուղայինից, բայց ավելի հաճելի կլներ, որ չթանկանար։ Ուղևարձի փոփոխությունը թանկացում չէ, վերոնշյալ գները դեռևս 2016 թվականին էր սահմանել մրցույթում շահած լավ ընկեր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Այս տարիների ընթացքում Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի նախաձեռնությամբ Սյունիքի զարգացման և ներդրման հիմնադրամը 2017 թվականի սկզբից հանձնարար Կապան քաղաքի հասարակական տրանսպորտի գնի սուբսիդավորումը։ Որոշումը կայացվել էր քաղաքացիների ֆինանսական բեռը թեթևացնելու նպատակով։ Խոսքը գնում էր 50 դրամից 70 դրամի անցնելու մասին, և այդ գումարը կազմում էր ամսական շուրջ 2 միլիոն դրամ, դրանից բացի նաև վարորդներին տրվում էր շուրջ 1200 լիտր վառելիք, այսինքն եթե մենք այսպեսի կոպիտ հաշվարկանենք, ապա 40 միլիոն դրամից ավել այդ 1.5 տարվա ընթացքում 2017 ամբողջությամբ և 2018 թվականի կեսը, այդ 40 միլիոն դրամից ավել գումարը, որը փաստացի պետք է վճարեր Կապանի քաղաքացիները, իր վրա էր վերցրել Սյունիքի զարգացման և ներդրման հիմնադրամը։ Սյունիքի զարգացման և ներդրման հիմնադրամի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Թադևոսյանն ընդգծեց, ֆինանսական հնարավորության դեպքում կարելի է հարցին կրկին ընթացք տալ։ 18 թվականի կեսերից հետո այդ ծրագիրը դադարեցվել է, կարծում եմ, որ դա հիմնականում կապված է եղել հիմնադրամի ֆինանսական միջոցների սակավության հետ։ Այս պահի դրությամբ հիմնադրամը նույնպես նման հնարավորություն չունի, բայց միջոցների առկայության դեպքում կարելի է հարցը բարձրացնել հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստի քննարկմանը։ Սուբսիդավորումը շարունակում էր համայնքապետարանը, ամսական վճարելով 3-ից 3.5 միլիոն դրամ, սակայն 2020 թվականից համայնքապետարանը որոշում կայացրեց չսուբսիդավորել ուղևորավարձը, քանի որ խնայված միջոցներն ավելի նպատակահար մար է ուղղել սոցիալական խնդիրների լուծմանը։ Մոտավորապես միջին հաշվով տարեկան սուբսիդավորումը կազմում է 45 միլիոն դրամ, դա փոքր գումար չէ, և այդ գումարներով կարելի է ավելի նպատակային ռացիոնալ օգտագործել, մասնավորապես ճանապարհների, ներհանգային ճանապարհների, գյուղական ճանապարհների բարեկարգմանը, վերելակների, տանիքների վերանորոգմանը, որը ավելի շատ համայնքային նշանակություն ունեցող խնդիր է։ Այսինքն համայնքապետարանը նպատակահարմար է գտնում, որ ավելի շատ ուշադրություն դարձնի համայնքային նշանակություն ունեցող խնդիրներին և ոչ թե առանձին քաղաքացիների խնդիրներին։ Լավ ընկեր ընկերության տնօրեն Վահե Համբարձումյանը ուղևարձի փոփոխությունը թանկացում չի համարում։ Առաջիկայում տեղի կունենան մրցույթ, և ուզում եմ հանրությանը հայտարարեմ, եթե ցանկացողներ կա այդ մրցույթի մասնակցելու, ազատ դաշտը, թող մասնակցեն մրցույթին, էժանգին առաջարկեն և շահեն և սպասարկեն 10 տարվա մեջ ամեն ինչը, քանի անգամ է թանկացել, այս տրանսպորտը նույն գինն է, տրանսպորտի ձեռնարկությունն էլ չէ պետք կարողանա զարգանա, զարգացման ֆոնդ ունենա,
верчто ми кич морцуита ин карку усум на силен тестен вор. Тарика ин самана пагум нерка мекианери меш тарика лерацас мекианери шаа гордум и цанвумен зерка бервум норе. Ашкадаварс нера барсацел. Համայնքի ղեկավարի տեղակալը նշեց, մարտին հայտարարվելիք մրցույթից հետո ավտոբուսային երթուղիների փոփոխություն կլինի համար 9-ում եւ 10-ում։ Վերլուծությունները թույլ են տալիս ընդհանրելու, որ արդեն իսկ 2020 թվականից գործող սակագինը շահութաբեր չէ ընկերությունների համար, որ բիզնես նկատառումից ելնելով հետաքրքրություն չի ներկայացնում, քանի որ 2016 թվականից, եթե համեմատում լինենք վարելիքի գները, միջին հաշվով 30%-ի չափով թանկացել է դիզ վարելիքը, մոտ 10%-ի չափով թանկացել է գազը, ավտոլիցքավորման համար օգտագործող գազի գներն են թանկացել, և հնարավոր է, ակնկալվում է, որ մրցույթի արդյունքում կձևավորի նոր գին։ Չի բացառվում, որ մարտին կայանալիք մրցույթից հետո ուղևորները դժգոհության նոր ալիք բարձրացնեն, երբ ստիպված լինեն այսօրվա 70-ի փոխարեն վճարել, ասենք, 100 դրամ։